Անտառպատման համար նախատեսված 7000 տնկի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տնկարանի աշխատակիցները հողից հանել, տեսակավորել ու խրամատավորել են։ Հայանտառ ՊՈԱԿ-ի Սյունիք մասնաճյուղի ղեկավարը տեղում է գնահատում տնկիների վիճակը։ Արմատային համակարգից սկսենք։ Առողջ տնկիներ են։ Եվ ստեղ նայելուց հիմնականում նայում ենք, որ ինքը սնկային հիվանդություններ չունենա։ Տնկիները բոլորը առողջ են, բոլորը շատ շատ լավ տնկիներ են։ 7000-ը կարմրաքարի, 5000 տնկի էլ աճանանի համար են նախատեսել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տնկարանում։ Սերմը ցանելու պահից հետևում ու խնամում ենք յուրաքանչյուր սերմնաբուսակ։ Հենց դա է բարձր կպչողականության գրավականը, ասում է կառույցի համակարգողը։ Անտառների վերականգնման շրջանակներում տնկարանային տնտեսության կողմից պլանավորվել է և լրացման աշխատանքների համար նախատեսվել է տրամադրել հիմնական անտառ կազմող տեսակներից թխկի, հացի, կաղնի, լորենի, բոլորը առողջ, բոլորը կպչողականությունը շատ բարձր տոկոս։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի և շրջակա միջավայրի նախարարության Հայանտառ ՊՈԱԿ-ի արդյունավետ համագործակցության շնորհիվ է Կապան համայնքում անտառային հողերի երկու տեղամաս անտառպատվում։ ԶՊՄԿ-ի հետ մեր համագործակցությունը, քննարկումները սկսվել են դեռևս 2023 թվականին, պայմանագիրը կնքվել է և մեկնարկը պայմանագրի տրվել է 2025 թվականին։ Անտառպատվել է շուրջ 18 հեկտար տարածք աճանանում և կարմրաքարում, 11 հեկտար կարմրաքարում և 8 հեկտար աճանանում։ Այս պահին անտառպատված տարածքի վիճակը գնահատվում է բավարար, այսինքն մոտ 65-ից 68-69% մենք ունենք պահպանվածություն։ Կարմրաքարում Արամ Շագալդյանն իր ձեռքով է տնկում կաղնիներն ու լորենիները։ Հորդորում տնկելուց հետո արմատների շուրջբոլորը լավ սեղմել։ Եթե քամին հասնի բույսի արմատին, 90% հավանականությամբ այն կչորանա։ Աշունը մենք տնկին դնում ենք այն դեպքում, երբ որ ջրահեռացում է տեղի ունենում։ Մենք կարանք նաև հունվար ամսին տնկինները տնկենք։ Ոչ մի խնդիր չի առաջանում, եթե մեր հողային շերտը ընդհանրապես սառած չի լինում։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բնապահպաններն ամենօրյա ռեժիմով հետևում են աշխատանքներին թե կարմրաքարում, թե աճանանում։ Արձանագրում ծագող յուրաքանչյուր խնդիր։ Արդյունքներն ամփոփելիս էլ հպարտությամբ նշում՝ 60%-ից ավելի կպչողականություն են դրսևորել տնկիները։ ԶՊՄԿ-ն պետության առաջ ուներ անտառ վերականգնման պարտավորություն, որը շատ բարեխղճորեն նախատեսվածից որոշ քանակություն էլ այս փուլի համար ավել իրականացրել է։ Հենց այս պահին Հայանտառ ՊՈԱԿ-ի գործընկերների հետ մոտ 17554 ծառ համալրում ենք անելու մինչև տարեվերջ, մինչև այս մոտակա երկու շաբաթվա մասին է խոսքը, և նմանատիպ աշխատանքները արվելու է նաև 26 թվականին, 27 թվականին։ Կարմրաքարում և աճանանում տնկված անտառային հատվածները բացառիկ են։ Դրանք ունեն ոռոգման համակարգեր։ Որ նորատունկերը բնության բարեհաճությանը չսպասեն, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը երկու տեղամասում էլ ամբողջական ցանց է կառուցել։ Կառուցվել է ոռոգման համակարգ, որոնք սնուցվելու են ավազաններից, որի մոտ կանգնած ենք։ Կարմրաքարը, որի անտառպատման մակերեսը կազմում է 11 հեկտար, ստեղ կառուցվել է երկու հատ ավազան 150 մետր խորանարդ տարողունակությամբ, որոնք պարբերական ջրամատակարարում են ունենալու, որպեսզի համակարգը աշխատի, իսկ աճանանը, որը 7 հեկտար մակերես է զբաղեցնում, իր ոռոգման համակարգի ավազանը մոտ 200 մետր խորանարդանոց մեկ ավազան է, ընտրվել է հաշվարկի միջոցով, լրիվ բավարարում է տնկված ծառերի քանակին և ինչպես մի հատ էլ մատնանշեմ, որ առհասարակ շատ հազվադեպ է լինում, որ անտառային վերականգնման համար ոռոգման համակարգ են օգտագործում։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տնկարանում ստացված բույսերը կարելի է հանդիպել ամբողջ մարզում։ Հանքարդյունաբերական ձեռնարկությունն անմասն չի մնացել Քաջարանի, Կապանի, Ագարակի, նույնիսկ Սիսիանի կանաչապատման գործում։ Ավելի կանաչ Սյունիք ունենալու համար այս տնկարանը տրամադրել է շուրջ 50 հազար ծառաթփատեսակ և մոտ 30 հազար տարատեսակ ծաղիկների ու վարդերի թփեր։ Տիգրանուհի Բադալյան, Ռոբերտ Օհանջանյան, Սյունիք լուրեր։